Ողջույն, եթերում բուն ծրույցներն են։ Ես Անդրանիկ Շիրինյանն եմ։ Այսօր մեդիա եւ մեդիա բարեփոխումների մասին խոսենք հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի գործառույթների մասին վերջերս հատկապես շատ եք խոսում։ Թեման շատ է քննարկվում, հատկապես հաշվի առնելով վերջերս օրինակ ռուսական հերոստատեսությունների, հայաստանի հանրային մուլտիպլեքսում ներգրավված լինելու հանգամանքը։ Գուզայի, որը պիսի, այսպես մեր խոսակցությունը սկսելու համար, նախ ներկայացնենք, թե որոնք են հերոստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի լիազորությունները առհասարակ, որովհետեւ կարծում եմ, որ կա հանրային ընկալման թերըմբռնում այս լիազորությունների հետ կապված, դրա համար կխնդրեմ մի փոքր ներկայացնեք, թե որոնք են այդ լիազորությունները։ Ահա, շնորհակալություն։ Ես դե հասկանա մի փոքր ինչա նշանակում որովհետեւ ծավալում զրույցը ընդհանրապես մեր գործառույթները դա պետք է լինի նաեւ մեդիա գրագիտության այդ ամբողջ հայացակարգի կամ ծրագրի բաղկացուցիչ բաղկաց էլեմենտներից մեկը որտեղ առանց դրա հասկանալու չի ժամանակ թյուրեմն բռնում ակա մանիպուլյացիաներ են շատ ժամանակ տեղ ունենում նաեւ այս վերջի ռուսական ալիքների երկառված եւ չեն հասկանում մեր ընդհանրապես ոչմեն գործառույթների այս ցույնը այնαι էլ նաև ընդհանրապես մեր գույչան իմաստը, այսպես ասեմ, հա։ որն է զեր գույչան իմաստը, ընդհանրությամբ իմաստը, չէ՞ շարշատերը չեն հասկանում, ինչի համար, ինչի համար է պետությունը փող ծախսում, հա, հարկատների, չէ՞, մեր մոտ սիրում են։ Հարկատների գումարներով ներով աշխատող մարդը շատ սիրում է խոսալ, որ ոնցի միի մարգերի շնորհիվ։ Ցամբողջ աշխարհում, ամեն դեպքում քակակերտ աշխարհում, այսպես ասեմ, անթոնված մոդել է, ընդհանրապես ցարկաւոր մարմիններին բոլոր երկրներում, հա, կամ բոլոր պետություններում դա պետության գործառույթներից մեկն է, կամ կամ ինչ որ ձևով նույնիսկ եվրոպական փորձը կրկնօրինակող որտեղ բազմաթիվ աֆրիկյան պետություններ կան, որոնց ճողթավարության հոտ նույնիսկ չի գալիz, բայց կարգավորում ալիմները այն ու ամենայնիվ այն նրանք անկախ են։ դե, ա, Դա եւ դա եվրոպական մոդելն է, որ այն կառույցները, որոնք կարգավորում են մեդիա աշխատանքը, որոնք երաշխավորեն մեդիայի անկախությունը, ազատությունը, բազմազանությունը, նրանք այս կամ Այնչափով պետք է անկախ լինեն պետությունից։ Ինչը շատ դժվար է ապահովել, եթե դու պետական մարմին ես, ես, ես հա, եթե դու ծառում ես բյուջեից կամ ավակված հարկատների փողերից, եթե դու բախկացած ես այս ամաններից, որոնք ինչ-որ ճանապարհին անցել, ապա շատ դժվար է լինել անկախ այդ պետական կառույցներից եւ այդ ամենը փորձում են աշխարհում ապահովել տարբեր մեթոդիկայով ֆինանսական անկախության հանձնաժողովների յետ կանչելու կամ աշտանակից անելու անհանալին ու չափ։ Եթե դուք քրեական հանցագործություն չեք կատարել կամ այլ արարքներ, որոնք հակասում են օրենքին, ապա որևէ իդկան չի կամ գործից ազատելու աշխատանքից ազատելու մեխանիզմ չկա։ Նույնը Հայաստանում է եւ նաեւ մենք սահուն դրական մարմին ենք, այսինքն մեր գործարույթները համրագրված ասամբլեյի մեջ, որը հավելար մեծ անկախության երաշխիքներ է մենց, տալիս։ Ինչո՞ւ է մեր գործարույթները։ Նախ մենք դա լիցենզիաներ այն համանապատակ ռեսուրսի համար, որի դիտραπεտությունը պետության ձեռքում է։ Դա հաճախականություններն են, որովհետև ամեն երկիր ունի համանապատակ քանակությամբ հաճախականություններ կամ սլոթեր, ինչպես հիմասում են, որով վարձակվում են ռադիոյի եւ հեռուստաընկերությունները։ Դա հանրային մուլտիպլեքսն է, հանրային մուլտիպլեքսն է եւ FM հաճախականություններն են։ Դա կაბելային օպերատորներն են, որոնց batim նրանից որ Ահա օրինակ կարող են նաեւ ինտերնետ ծառայություններ մատուցեն, նրանք նաեւ հերոստաճարագրեր են իրենց ցանցերում։ հերարձակում, որոնց նաեւ ьевս լիցենզիան մեզանից են ստանում։ Դա դիստրիբյուտորներն են, որոնք գործնայությունը ьевս մեջ ղեկավարման տակ է, այսինքն այն ընկերությունները, որոնք օտար երկրյա ֆիլմեր կամ հերոստաճարագրեր են վաճառում Հայաստանում եւ այլն եւ այլն եւ այլն, հա մենք Նորիչ եմ կրկնում, երաշխարունից ունենք ազատության այդ մեդիաների, իսկ մյուս կողմից մենք հետեւում ենք նրանց գործնական հասարակական պատասխանատվությունը օրենքին, որտեղ գիտեք, բազմաթիվ համանախագումներ կան։ Գովազդի, գովազդի, լեզվի, հա, ովանդակության տեխնիկական միջոցների հերինական այրա իրանքի որը շատ կարևոր է եւ այլն եւ այլի ավելի այլ, շատ չասեմ այսինքն դա ղարկավորող ֆունկցիաներով օժտված անկախ պետական մարմին է որ այդ գործառույթները անում է ու սա է հա դուք նշեցիք որ այսպես գործառույթների մեջ մտնում է նաեւ նպաստել մեդիաների ազատության, անկախության եւ բազմազանությանը ինձ հետ արքել նաեւ այս առումով ինչ աշխատանք է տարվում որովհետեւ եթե ուսումնասիրում ենք միջազգային զեկույցները 2018 թվականից հետո ասվում է որ Հայաստան այո կա մեդիաների ազատություն, բայց չկա մեդիա բազմազանություն, չեն ներկայացվում այն տարբեր կողմերը որ կան, թեև երբոր Հայաստանը ներսում տեսնում ես ինչ քաոտիկ իրավիճակ է մեդիայում։ Ինչ է ի քիչ գործառույթները հանձնաժողովը իրականացնում։ Տեսեք, բաղականի համարփակ որտեղ երաշխավորելով կամ նպաստելով մենք այն ու ամենայնիվ եւ դա ճիշտ է որովեի գործառույթ ունենք մեդիաների համագերական քաղաքականության մեջ միջամտելու եւ դա շատ ժամանակ նորից հա հասարակության դժգոհությունն է առաջացնում շատ լավ տել եք փակեկային հերուստանգելությունը բացեք այս սրանից խելեք տվեք նրան սա անթուլատրելի է հա անթուլատրելին համանափակվում է միայն օրենքի դրույթներով եւ մենք պետք է ի՞նչը ասովորենք որ ապրում ենք մի ազատ երկում որտեղ պետությունը եւ ներկայ իշխանությունները այս կամայ ընկեր, հա, դա կատարյալ համակարգ չի իհարկե համակարգ չի։ Նրանք երաշխավորում են խոսքի ազատությունը եւ պատառում են գոնե մի բնակավարում այն արժեքները, հա, որոնք خرճակելով եկան իշխանության, այսպես ասեմ, հա։ Եթե մենք գլոբալ ենք նայում։ Եթե մենք նայում ենք արդեն մասնագիտական աչքով, հա, այստեղ մենք բազմաթիվ խնդիրներ ունենք եւ ոչ միայն մենք այն այդ ամբողջ ճաշքը։ Շատ լավ գիտեք այնպես չի, որ մեր քննիները հայկական ծակում, հա, կամ հայկական երանգներ ունեն։ Ինչն է դա։ Առաջինը դա տեխնիկական, পাইթոնային արագությամբ զարգացող ծառաեխնոլոգիաներն են, եւ եթե առաջ պետությունը լիովին վերահսկում էր հա այդ համանաֆակ ռեսուրսը, որովհետեւ ամբողջ իրաձեռներ, հաճախականությունները, տպարանները, հա, ապա այսօր պետությունը բացի շատ փոքր քանակի այդ ռեսուրսի ինչ է ես ասացի ինքը գրեթե ոչինչ չի կարող վերահսկել, որտեվ տեսալ լսողական, օրինակ, բողանդակությունը միլիոնավոր հարթակներով, օրինակ, նույն համացանցով դա տարածում է։ Եվ որևէ աշխարհում պետություն այն ռեսուրսը ունի հատկապես բեր, որ կարողանա ամեն ինչ վերահսկի, հա՞ մեկ։ Այսինքն տեխնիկապես, եթե մենք ԳorElse նայ մենք ներկա տենդենցները, խոսքի ազատությունը տեխնիկապես արդեն ապահովված է։ Ինչបានն է խոսքի ազատությունը։ Դա առաջ չի արդեն մի քանի կոմպոնենտ ունի, դա անկախությունն է պետության վերահսկողությունից եւ ճնշումներից, չէ։ Եվ եթե պետությունը հնարավորություն ունի ճնշել փոքրakanak այդ իգուցե հերոսնանգերություներին, ապա ինքը բացարձակ հնարավորություն չունի ճնշել համացանցային տեղեկատվությունը։ Եվ այստեղ մենք ուրիշ խնդիր ունենք՝ անկախությունը եւ ազատությունը հպետությունիչ ինչ որ çapխով արդեն ապահովված է նույնիսկ անկախ պետության կամքից, հա, ապա որովեի ձևով չի լուծվում անկախությունը կամ ազատությունը հիմնադիրներից, ֆինանսական հոսքերից, հա, եւ քաղաքական патերներից, եթե նույնիսկ պետունը որովեի գործառույթը այստեղ ճունի եւ դա ամնակարևոր խնդիրն է Հայաստանի համար եւ այստեղ որևէ գործընթաց, որևէ ռեֆորմ այս 5 տարվա ընթացքում չեն արել։ Եվ մի շարք հանրապետական միջոցներ իսկապես ազատ լին, լինելով։ Եվ հանձնաժողովի եւ, հանձնաժող, և ընդհանրապես իշխանության տարբեր ճյուղերի միջամտությունից իրենց գործնեայանը նրանք ընկել են շատ ավելի մեծ քաղվածքան մեջ։ Այսպես ասեմ, հա քայքական ուժերիից ֆինանսատնտեսական խմբերից եւ որոնք ճնշումը շատ ավելի բացահայտ է եւ ըտանկավոր քան պետության, հա միջամտությունները։ Եվ կադրային քաղաքականության մեջ եւ խնդրագրական եւ այս հարցը Հայաստանում դեռ չի լուծում։ Սա մի խնդիր, հա։ Երկրորդ խնդիրը խոսքի ազատության չարաշահումն է մենք ասելով ան որ մենք ապահով մենք խոսքի ազատությունը դա ամենահեշտն է չէ՞ հրճակում ես եւ մոռանում ես այդ խնդրի մասին բայց այսօր ես որպես մասնագետ հանրահաշվային նախագահ խնդիրը տեսնում եմ ոչ թե խոսքի ազատության սահմանափակումների մեջ ինչ ես եմ ասում շատ դժվար է այն խոսքի ազատության չարաշահման խնդիրներ է որոնք շատ խոր ազդում են հա եվ զանգվածային դիտակության վրա ընդհանրապես կարող են վերել ինչ-որ բաների կօգտանալ արժեկային համակերպերի ազգային անվտանգության եւ այլն այս երկու կարևորագույն խնդիրը հայաստանում ցավոք լուսում դեռ չունեն որտեղ ասելով ա այսինքն արճակելով խոսքի ազատության պետք է սովերեն ասել բ այսինքն ոչ թե պատժի ներնել հա войնե սահմանումը օրինակ խոսքի ազատության եւ խոսքի ազատության չարաշահման միջի Դուք նշեցիք, այսպես երկու ուղությունների մասին, ականք երկրորդից, ինձ հետաքրիր է, այ ոնց է դուք, դուք սահմանում, որն է խոսքի ազատության եւ ապելության խոսքի վիրավորանքի սահմանը եւ ոնց է հնարավոր օրենքով դրանք որևէ կերպ կառնագարկել։ Դուք նշեցիք, որ իշխանությունները այս ուղցան որևէ քայլեր չեն արել։ Իմ անձնական կարծիքով որոշակի քայլեր փորձեցին արվել կառնագարկելու բայց այս շահմանը ելի չկարողացավ պահել օրինակ ցաներ վիրավորանքի քրեականացումը իմ կարծիքով ինքը անցնում էր այդ շահմանը հա խոսքի ազատության եւ պատելության խոսքի այդ քաղաքական կառկման շահմանը ինձ թվում է սա անթույլատրելի է ը քրյականացումը հատկապես իր սկզնական տեսքով երբ որ վերաբերում էր միայն հանրային ծառայողներին այն հետագայում բਾਰੇ փոխվեց եւ այլն ինձ հետ արքե դուք ինչպես եք մեկնաբանում որն է ապելության խոսքի եւ խոսքի ազատության սարքը Տեսեք մեր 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 ասացներ իրար չեն հակասում դուք ասացին փորձեցին ես ասում եմ արված չի փորձերը կարող են տասնյակ լինել եւ արդյունքում չոր մնացորդն ոչ մի բան արված չի լինի ոչինչ արված չի նորից եմ կրկնում որովհետեւ մեր մոտ նույնիսկ հայկական օրենսդրության մեջ հայաստանի ապելյացիոն խոս սահմանումը չկա, եթե չկա դեֆինիցիան, եթե չկա սահմանումը, որով է իրավական նորմ դու չես կարող իր առés, հա, եւ օրենքում դա չկա։ Օրենքում հստակ եւ մեր կարկերով բնորոշված է օրինակ, հա, բռնության կոչերը կամ սանդրական կարքի տապալումը, քրասայական կամ կրոնական կամ ազգային խտրականությունը, դա կա եւ ճիշտ է շատ դա դա աշխատում է բայց ըհ դելության խոսքը որը ակասը վտանգավոր չի չէ հա պիտակավորումը տարբեր սոցիալական եւ քաղաքական խնդերի խնդիրների դա այդ հարցը լուծваць չի եւ կարծենք չեմ ծացի որ մենք յերկի 3 տարվա մեջ ներսի մի քանի անգամ դիմել ենք պետական մարմիներին դատախազություն կամ ոստիկանություն դրանք կօգտել հարուցել քրեորեն պատժելի արարքների համար բնության կոչ օրնակ բոլորին կախելապետ հա գլխով ներքև կամ բոլորին ազգուտակով ոչինչ հասնելա պետք եւ եւ քրական գործի մերջվելա։ Հա՞, հարցումը։ Այս խնդիրն է։ Երկրորդ խնդիրը դա ա, այսպես կոչված ինքնակարքրորման մոդելի ա, Հայաստանում այդ ինկորպորացիայի խնդիրն է, որի հետ, օրինակ, որ հանձնաժողովը ես իես համաձայն չենք եղել, որտեւ մեր կարծքով եւ այս ամենը ցույց է տալի ինքնակարքավորումը ը ինքը աշխատում է շատ արդյունավետ այն երկրներում որովհետև կան Զարգացած Խակացիական ինստիտուտներ, Զարգացած Ժողովրդավարություն, հա, ավանդույթներ, ապակերացումներ, ապահեշտության մասին եւ այլ եւ այլ եւ այլ։ Այնտեղ ցում թե այն, իսկապես դիտակցում իհարկե տասնյակ, տասնյակ, տասնյակ գործոններ, որոնք հայաստանում դեռ չեն աշխատում։ Եվ այն մոդելները, որոնք շատ լավ աշխատում են հերկեօրինակ, չգիտեմ, Լիտվայում, Շվեյցարիայում, Դանիայում, Ռեստան, այստեղ չեն աշխատում բարձապես։ Եվ փոքր օրինակ ենեմ օրինակներով անցալի ավելի հեշտ է, օրինակ, երբ որ իմ գործընկերների հետ հանդիպում եմ եվրոպական այդ երկրների, ասում եմ, գիտեք, ինչ չեք անում, երբ որ սերական հայոյան քահանչում եթերում, նրանք զարմացած նայում են, ասում են, ի՞նչ ենք անում, ասում են, չգիտենք ինչ պետք է անենք, որտեղ այդպեսի բան չի հընջ։

նվաստացնել մարդկանց, հա, արկանց արժանապատվությունը, տարածել ապատագեկտություն, մանիպուլյատիվ հնարքների դիմել եւ, չգիտեմ, 1-1 դիտորդ մարմնի կողմից կամ ըմետիկայի հանձնաժողովի կողմից ինչ որ նկատողություն ստանալ եւ ներերեցությունը խնդրել։ Հիմա փաստորեն, երբ որ մենք լիբերալացում ենք, ազատացնում ենք դաշտը, հա, խոսում ենք միայն խոսքի ազատության մասին, այն ոչ թե բաժարձակ խոսքի ազատության պատճառած վնասների մեքեն պրոբլեմներ են կունենում։ Ասացված կա՞ չէ, որ բաժարձակ իշխանությունը Ա, բացարձակ այլասերումը ես հակված եմ այն մտքի, որ բացարձակ խոսքի ազատությունը բացարձակ այլասերում է այն լրատվամիջոցները, որոնք այդ խոսքի ազատությամբ օգտվում են։ Սա մի քիչ ավելի փիլիսոփայական ավելի երկար քննարկման բանավեճերի 50-ի խնդիր է, բայց այն խոսքի ազատությունը սահմանումն է իր կամ դրա ամբողջ կոնցեպտը փիլիսոփայությունը, որը այլ իրանգներ ուներ 30 տարի առաջ։ Այսօր դա ձևողման կարիք ունի, որովհետև նորից եմ կրկնում, խոսքի ազատությունը տեխնիկապես ինքը գրեթե լուծված է։ Դուք տեսեք, բավականին կոշտ ավտորիտար մոդել ունեցող Ռուսաստանում հաւորաբար ազատ միջոցներ կան, նույն ին ինտերնետում, և Ռուսաստանը շատ դժվարությամբ է կարողանում դա բացի։ Այսինքն ազատ խոսքը, հա, լսում են նույնիսկ այդ երկներում։ Եթե այդ երկներում չլսվում, ինքը լսվում է դրսում որը նորից հասնում է այդ երկրի բնակիչերին անուններ չեմ ուզում տամ, հա հասկանում եք։ Եթե նկատել եք, մենք տասնյակ կազմակերպություններ ունենք, որոնք պաշտպանում են խոսքի ազատությունը, դրա համար ֆինանսավորում են, լավ մասնագետներ ունեն, եւ գրեթե չկան կազմակերպություններ, որոնք պաշտպանում են հասարակությունը, հասարակականացում, հասարակ այսպես ասած, ոատ ինֆորմացիայի, ջանկ ինֆորմացիայիից, ինչը այսօր շատ կարեւոր հանգամանք է։ Ձեր ասածից հետո է, որ Հայաստանում կան ստեղծված այդ ինքնակարգավորման մեխանիզմները եւ այս դեպքում պատասխանատվությունը դրված է մեդիա վրա կամարագրված են մեդիա օրենքում արդեն։ Եվ պատասխանատվությունը դրված է հենց այն մեդիաների վրա, ովքեր խախտում են այդ նորմերը։ Եվ ստացվում է, որ որոշի այս մեխանիզմներ չկան որևէ կերպ վերջնային պատասխանատվության ենթարկելու, այսինքն շատ հեշտությամբ իրենք կարող են ներողություն խնդրել կամ կներեք նույնիսկ չխնդրել, կան հերոսնանկերություններ, որ ոչ թե դիտորդ բարմի ընդհանուր այսպես կան էթիկայի հասկող մարմնի անդամեն այն ձևավորում են որը օրենքը իրենց թույլ է տալիս սեփական մարմիններ որոնք հետևում են իրենց հերոստանգերությունում էթիկայի կանոնների հետևությանըի խախտմանը եւ մենք պետք է դիմենք իրենք եւ ելի անուններ չտամ կա հերոստանգերություն օրինակ որտեղ էթիկայի հանձնաժողի անդամները մեծ հաճույքով ամնակեղտոտ սեռական հայայանքներն են հետ� լայքում նույնիսկ Facebook-ում կամ քչննական կարուցող ստատուսներ են գերում։ Իսկ նրանք իրենք այդ գաղափարների կրողները չէ։ Այդ գաղափարների կրող այն գաղափարներ կրող մարդիկ են, հասկանում եք, հա։ Բայց menk-el որովելը ճակ չունենք, են, որ պիսի պահանջենք, որ այդպիսի մարդիկ եւ դա ճիշտ է չլինեն այդ հանձնաժողովներում, հասկանում եք։ Եվ արդային լրատվամիջոցների խնդիրն է, որ պիսի նրանք կարողանան անընդթերեն այն անձանց, որոնց համար իսկապես ոչ միայն խոսքի ազատություն, այլ արժանապատվություն, ազնվությունը արդյեկան ներկայացնում։ Սա լուրջ խնդիր Հ, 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 է, որը դեր Հայաստանին հասու չի, այսպես ասեմ, հա, որովհետեւ նույն արտերկրում Լիտվայում էի, եւոր մենք ինչի՞ ենք Լիտվայassoc պոստսովետական երկրները քիչ թե շատ իրար նմանանում ատել են դեպի վեցելով։ Ասում եք, չեն անում, իսկ եթե սկսի ինչ-որ հեռուստաներտություն ու հայոյանքներ տարածի, հա, մանիպուլյացիաներ, կեղտոտ թշնամակություն հարուցող խոսք, հա,

Բարդապես նրանք ապահովագրում են իրենց բիզնեսը այդ նույն լրատվամիջոցների, հա հատկապես երաժշտությունից իրենց հանդե։ Բոլորը զրամասնիկ են, խաղաղական շահեր, տնտեսական շահեր, այո։ Եվ օրինակ, այսպես ասեմ, պայմանական եւ Ուկրաինայում, այդ օրենքը արդեն 2006 եւ Մոլդովայում մեծ այ դե олиգարխիզացիայի շատ լավ գիտեք գործ ընդհացа գնում, օրենքներ են ընդունում, մեր մոտ 5-6 տարի միայն ես հետո էս հոգնեցի իհարկե, մեր աշհատագիններ են գնում կամ հանձնաժողովի անդամները սեմինարներ, հա, պրեզենտացիաներ դրա մասին, ոնց ստիան են նորք ինչ եւ տեղից չշarjում, այսինքն է... Մեր մոտ այն բերստայնի բանն հա, ամեին, չինը, է, հա, շարժումը ամեն ինչն է, պատակը ոչինչ է, շարժանակ այս բազմաթիվ քնարկումները տարիներով շանորակվող, այս հա գրանցածան ներկայացվել են ոչ մեկ չի ճերավ, դա շատ վտանգավոր է ինձ համար, որովհետև մեծ արմով չոր մնացորդում, որտեղ գործընթացն է կարևոր, եւ շարժանակ իմոտ կարող է թվում է, բայց հատուկ այդ երկարացումը դրոսեսը, որը իսկ մի քիչ շատ ֆինանսավորեն տարբեր կառույցներից այստեղ, հա, էֆեկտիվությունն է պետք ստուգելու, հա որտեվ տասնյակ էս գիտեմ որ նախագծեր կան պրոյեկտներ կան որոնք այլեւս կա հատարակ իրագործել անպայման չի կատարյալ լինեն բայց ինչ որ բանը պրակտիկ դիսկսես որ դրա վտանգները կամ անկատարությունը տեսնես եւ փոխես Անաշիտիկ դեօլիգարխի դեօլիգարխիզացիայի մասին սա զգալիորեն փոխկապակցված է նաև մեդիաների ֆինանսական թափանցիկության հետ։ Բայց Հայաստանում ընդունված օրենք իրական շահառուների մասին, որը ենթադրում է, որ բոլոր իրավաբանական անձինք, այդ թվում մեդիաները պետք է, այսպես ցածայտեն, թե որոնք են իրենց իրական շահառուները։ Ինչու էս օրենքը չկարգավորված։ Չգիտեմ, որտե՞ղ մեր օրենքում այդ պահանջը մեր արժև դրված չի։ Միգուցե դրված է պեկի արժև, միգուցե դրված է արտադատնախի այլ կարույցների բայց ես ձեզ այլ բան ասեմ ես այս վերջերս վերջերս չէ մի երկու տարի առաջ թե մեկ տարի առաջ ռեգիոն վելոցական կենտոնը շատ լավ ու ուսումնասիրություններ արել մոտավորապես 60-70% մեդիայի հայաստանում մեդիան նրանք ովքեր հա Բավանդակությունն են օրինակ, հա գրանցված են որպես բան։ Նրանք նույնիսկ օրենքով շատ վաղուց ամրագրված, հա, զանգամաների մասին օրենքով, էլեկտրոնային մեդիայի մասին օրենքով։ Նրանք նույնիսկ իրանց տվյալները այն ինչը պահանջված է օրենքով, հա, կո կոնտակտային տվյալները, կո հասցեն։ Հազարումի, հա, տվյալներ կան, նույնիսկ դրանք չեն անում, այսինքն օրենքը ընդունված է, բայց ի՞նչ կարծեքով չկային մարմինը որ պետք է ստուգի այդ օրինքի պահանջները կատարում են թե ոչ։ Այսինքն գալիս է նույնիսկ մշտական խցրին, որ այն մշտական այն քաղաքընկը կան կարգավորումները, բայց չկա իրականացնող օրենսդրական կարգավորում չկա, բայց նույնիսկ այն պարագայում եթե օրենքի կարգավորում կա, շարժ ժամանակ հսկողությունը այդ օրենքի կատարմանը մենք ճանաչում ենք եւ դա շատ ավելի ավելա օրենքը չընդթնվի եւ ոչ մի այն մեդիա բնակավարում։ Ինչ շատ դուրագալի գիտեք որ օրինակը ցելոֆան ասածների որ հա որենք սկսում ենք բան շատ ցիրուն զրույցներ եղավ էկոլոգիայի մասին բանը։ Բավական մեծ հարան են քնարկում եղավ մենքի բոլոր ուրախացան, հա տեսեք մենք էլ առաջատար են երկրների պես։ Հիմա չոր մնացորդում այդ փաթեթները, հա գինը թանկացավ։ Գինը թանկացավ, հաստացան եւ որեւեւвань չփոխվեց, սա սա սաoverline փոխուցի։ սա, Մենք խոսում ենք օրենքի բացերի մասին, բայց միևնույն ժամանակ դուք Ձեր խոսքում նշեցիք, որ անկախ նրանից, թե օրինակ Պետսոն շատ լավ է թե ավտորիտար, միևնույն է կա համացանցը, որին բոլորը ունեն հասանելիություն եւ համացանցի միջոցով այդ ազատ խոսքի ինքնինը լուծվում է։ Բայց միևնույն ժամանակ, եթե անգամ լինեն ղեկավարումները, ինչպես կարողավրել համացանցը, ինչպես կարողավրել այդ online տիրույթը, որին բոլորը ունեն հասանելիություն եւ ինչպես դուք նշեցիք, ոչ մի պետություն չի կարողանում այսպես համաժեք կարգավորումներ մտցնել։ Հատկապես այս արագ զարգացող տեխնիկական ճրջանում, երբ որ արդեն ձեւավորվում են deepfake-եր, որը նշանակում է, որ կարող են իմ կամ ձեր տեսքով online մեկին սարքել, որ կարող է խոսել մեր ձայնով, ներկայացնել ինչ որ տեղեկատվություն, բայց Դա ոչ է, ոչ դուք եք։ Այ ոնց կար்கավորել այս համացանց համացանցը։ Իրականում դուք տեսե՞լ եք վարչապետի բանով այդ դիփֆեյքը, երբ որ ինքը ինչ-որ ծառայություն է գովազդում հայաստանի վարչապետի։ Հայաստանի վարչապետի իր ձայնով հա, իսկես երկու օր առաջ տեսա, նստածա ռուսերեն լեզվով, լրիվ Նիկոլ Փաշինյան, հա, իր արագոնցիապ, եւ ինչ որ աբսուրդ չեմ իշում, հա։ Պտտեսական ինչ որ ծառայություն, որը քեզ հա բավականին շատ դիվիդենտներ կա բարի։ Խնդրեմ այն պատրաստ պատրաս են դեմոգրավերս ոչ մենք պատրաստ չենք նույնիսկ առաջի քայլերը արած չի աշխարհում արդեն ոչ թե փորձերը կան կամած կամած ստեղծվում է այն օրենսդրական բազան որը հնարություն ա տալի հա վերاسկել համացանցային բովանդակությունը այս параգայում ես խոսում եմ քանի որ պատասխանտոй մենակ տեսարարսողական մեդիայի մասին գոնե այն տեսարարսողական մեդիան որը կհամացանցում терմինոլոգիա նույնիսկ պատ tv like տեսարարսողական բովանդակությունները այսինքն այն հարթակները, որոնք ունեն խմբագրական քաղաքականություն, որոնք գրանցված են եւ որոնք ինչ որ չափով, հա, եթերացանկով հաղորդներ են դալի, մենք տասնյակ այդպիսի ինտերնետային ծառայություն մատուցողներ ունենք, հա, TV անունով ինչ որ կայքեր եւ ամբողջ աշխարհում այդպիսի, հա, հարթակների, մեդիա հարթակների ինտերնետային գործնալությունը բովանդակությունը արդեն վերահսկվում է։ Եվ դա շատ կարևոր է, որովհետեւ տեսեք, մենք փաստորեն եւս մի քանի տարի եւ հանձնաժողովն ու նույն մեր ինքը կսկսի վերասկել ամբողանուր kanal-ից շատ փոքր թվով երارضակողներ, որովհետեւ համացանցային դետալյუացիոնը, համացանցի տեսලා զուական արոդուկտի, հա, բովանդակության, ծրագրերի շատ ավելի մեծ կլինի, քան քան հանրային մուլտիպլեքսի եւ փաստորեն մենք կարողanak կարխորենք մի հատ փոքր masse, այն էլ այն masse, որի վրա բավականին ցանրագույն պարտավորություններ են դրած, պարտականություններ։ Օրինակ՝ մի խախտի լեզվի, օրինակ՝ մի խախտի ծխելու տեսրաններ, մի ցույց տուր օգիմի գովազդի 20% հանրահգուտ հաորթումներ դուր, ինչը թանկացնում է քո ապրանքը, չէ՞։ Հետո դու պիտի հեղինակային իրավունքը պաշտպանես եւ այլն, եւ այլն, լեզվի ինչ որ չափով մակրությունը, այսինքն պարտավորություններ կա։ Եվ ինչ որ ինտերնետային, որևէ պարտավորություն ճանաչողը Եվ այն ինչին մենք ապարտավորություն ենք տալի եւ ինչը պտի սպասարկի ինչ որ çapով, հանութիան շային ինքս է մապարտվել նրան, որը ոչ մի ապարտավորություն չունի եւ ավելի շատ գումար կարավաստակի, որտեվ որեւեի որ համանապակուն չունի գովազդային, հասկանում եք։ Այս պարագայում գոնե պետք է պետ սկսել այսպիսի TV like տեսалаսողական ծառայություն մատուցողների, ինչը դժվար չի։ Մարտադիր վերաշխվում է, հաշվառվում է, հեղինակազորվում են այդ կազմակերպությունները, Եվ իհարկե ոչ շատ cost։ Ինչոր բաներ կարելի է թույլատրելի լինի իրancs համար, որը օրինք չի խախտում, բայց լեզվի առումով կամ գովազդային հնարավորությունների եւ մերթն մերսթուգել, եւ եթե այդ բաները կան, խախտումները նորից կամ տուգանել կամ կանգնեցնել կամ ընդհանրապես ինչ են անում արկելաֆակել, որի հնարությունները բոլոր պետությունները ունեն արկելաֆակել իրենց հերարձակումը համացանցում։ Շատ կարճ եմ ասում, շատ մասնագիտական սազրույց է, բայց իհարկե ելքեր կան եւ ամբողջ աշխարհը դրա մասին մտածում է եւ անում է։ Երկներկան արդեն բլոգերները, արդեն կայքերը շատ ժամանակ նրանք իրեն վերասկողության տակ եւ պարտավորին պահպանել, հա, որոշ արկելակներ, որոնք դրված են նաեւ, ինչպես առաջ էին ասում, բանի ավանդական մեդիայի վրա Նոր մեդիաները, քանի որ այսօր ակասազդեցություն ունեն, նրանք անշուշտ ղեկավարման կարիք ունեն, բայց մեր մոտ շահ잡նակ ղեկավորումը գրականության հետ են շփոթում կամ մանիպուլյացիա են անում, ղեկավորումը գրականություն չի։ Ես մի փոքր ուզում եմ անդրադառնալ նաև այի ձեր պատասխանատվության գոտուն, որի մասին խոսեցիք, առայն մուլտիպլեքսում ռուսական հերոստանգերությունների արգարության ներկայությունը ըստ 2020 թվականին ընդթված նոր օրենքի հանային մուլտիպլեքսում պետք է լինեին միայն հայաստանյան հեռուստաընկերություններ արտադրանք ներկայացնողներ։ Ինչպես ստացվեց, որ ռուսական հեռուստաընկերությունները հայտնվեցին հանային մուլտիպլեքսում եւ ինչ կարելի է անել սրա հետ։ Այսօրվա պայմաններում երբ որ հենց այս հեռուստալիքները նաեւ tiraxavorumen հայստանական ախությունը, ինքնիշխանությունը եւ ա տարածում են ապելության խոսքը, որին այսքան դեմ են կարտարտվում բոլորը։ Ես մի քիչ կավելացնեմ, խնդիրային չի, նույնիսկ եթե այդ հերոստանկերությունները այս վերջի, հա, նախադեգրոն կազմող բարձրացրեցին, այ այդ հերոստանկերությունները ցանկալի չէին, որ Հայաստանում, նույնիսկ եթե մեզ շատ ցիրեին, հա, նույնիսկ եթե մեր մասին միայն լավը ասեին, Ես քսկզբունքներն են կարևորը այսպես։ Քսկզբունքներն են կարևորը, որովհետև մեզ մասին եթե լավ են խոսում, բայց այ այն ու այն ամենիվ, հա, այդ քսենոֆոբ բովանդակությունը որ կա, երբ որ նրանք կարող են ճշնամի սարկել այն ազգին, հա, այն ժողովրդին, այն պետությանը, որ մեր համար ճշնամի չպտիլնի, հա, մենակ այդպես պետք չեն որովհետև դա մեր օրակարգը չի ականքներ այս ինձ մեր համար բարեկամական կամ ոչ երկիր է։ Եվ ես դա ասում եմ 19 թվականից սկսած, երբ որ ես այդ վտանգները տեսնում ոմեի, հա, եւ ես խոսում եմ ոչ թե ռուսական ալիքների համար, այն ցակացած օտերերկրյա հերարձակուղի եւ դա համաշխարային պրակտիկա է։ Նույնիսկ ամնամոտիկ երկրները, հա, չգիտեմ բենիլուքսի երկրները, մեկը, մյուսը մուլտիպլեքսում հանրային չունեն իրենց բանը հա նրանք ունեն թարգմանված ինչ-որ հաղորդումներ եվրոպական արտադրանքը տարածվում ամբողջ եվրոպական երկրներով բայց որ չգիտեմ դանիական հերրոստալիքը նույն հանրային հա որը մաքրվածอ่ะ բնականա չէ ապելությունից հերարձակվի շվեդիայում չկա այդպիսի բան նույնա Բա? այստեղ էլ այսինքն այնտեղ դինեն միայն տեղական հերարձակողները կար համաձայնություն կար դրագիտակցում նույնիսկ հայաստանի դեսպանությունը այս ռուսաստանի դեսպանությունը հայաստանում press release հայտարություն ընդունեց որը մեկադրեց ինց հակառուսչության մեջ 18 թվականի փետրվարներ հայաստանի դեսպանությունը ռուսաստանում չէ ռուսաստանի դեսպանությունը հայաստանում հա հայտարություն ընդունեց որ ես հակառուսական բան եմ անում հա քնայց ես ասում եի որ դա մեր տեղեկատվական լեզվական անվտանգության խնդիրների առաջացնում եւ ոչ չ խոսացի եւ դեսպանի հետ բացատրեցի տեսակետի եւ միջև հիմա այլ Ես շատ հանդիպումներ իմ ունենում իմ ռուս գործընկերներ, նրանք շատ հստակ գիտեն իմ դեր քորոշումը։ Որևէ տարի երկրյա հերարձակող Հայաստանի հանրային մուլտիպլեքսում չպտի լինի մի քանի բացառությամբ։ Եթե դա ունի հանրօգուտ նշանակություն, օրինակ մանկական Ես, շատ Ես, լավ Հա, վաղը Փայստանը որոշումա իր առաջնություններից չիներեն լեզու սովորելնա։ Խնդրեմ, վերեք չինական կրտական կանալ թող լինի։ Շատ լավ մակական ալիքներ կան, նաև ռուսական, որոնք քրթական ուղղվածություն ունեն։ Շատ լավ, հա։ Խնդրեմ, թարգմանեք հայերեն, թող մեր մոտ ցույց տա, որտեղ մենք փոքր երկիր ենք եւ այդպիսի <strong>product</strong> բվանդակություն կդժվարանան արտադրել, բայց հասարակական քաղաքական ուղղվածություն ոչ մի կանալ, հա, ոչ ռուսական, ոչ ամերիկեան, ոչ եվրոպական, այստեղ չպտիլ լինի։ Ցանցային օպերատորների ոճ կա ունելում խնդրեմ ամենտեղ հանրային մուլտիպլեքսը կոին սուվերեն տարածքնա որտեղ պիտի ձևավորվի միայն քո քո պետության օրակարգը բայց ինչի՞ -ինչ, քաղաքական դրթապաճառներից ելնելով այդ յelkը գտան որ բացառությամբ միջ կառավարական կամ միջպետական պայմանագրերի այսինքն արկելված են օտար երկրի հերարձակողները բայց եթե երկու երկրների միջպետական պայմանագիր կա իրանց թույլա տրվում է Եվ միջպետական պայմանագիրը շատ արագ կնքվեց ռուսաստանից հետևանքները հաշվարկելու կնքվեց եւ նրանք մտան մեր յեթեր։ Ինչ անել այսօր։ Եթե ինչ անել, ու... անել այսօր, անելը պետք առաջորդային, եթե որ պայմանագիրը կնքվեց, որտեւ հայկական կողմի վրա պարտականություններ կան, պարտավորություններ կան եւ եթե կնքման օրից մենք հետեւենք եւ հայկական կողմը աներ այն գործառույթները, որով պարտավոր էր անել այդ օրենքի համաձայն, այսօր Հայաստանը բով իրավական բովանդակության բովանդակության իրավական հիմք ունենալ անխոցելի կասեցնել այսօր այս հաղորդներից հետո այդ հերոստանկերությունների ես նկատում եմ երկուսը որովհետև կուլտուրան նորմալ massագիտական արիկա որևէ քան թի չի, չի, չի հարուցում այդ երկտող հերոստանգերությանի գոնե կարծեսներ միջով իրենց սխալները փոխեն կային այլ տեխնիկական իմ կողմից առաջարկներ որոնք ռուսական կողմից ընդունվում էին եւ կարելի էր այդ բանակցությունները շարունակել բայց ցավոք բացի հանձնաժողովից եւ ինձանից քներ եքան համեստության համար այդ կոմունիկացիան ռուսական կողմից ոչ մեկ չուներ եւ հիմա երբ որ դու որոշում ընդունես կասեցնելու մասին, հա, դա կլինի կա քաղաքական որոշում, եթե մենք ժամանակին զբաղվենք, կլինել իրավական որոշում, որը միշտ ավելի գերադասելի է։ Ես լույսումը չգիտեմ դժվար է ասել, հա, բայց որ այդպիսի բավարնակությամբ հերոստալիկներ հայաստանում պետք են, միանշանակ դա ոչ մեն իմ դիրքորոշումն է, այլ նաեւ Նորմալ մարդկանց, հա, հասարակության։ եյու. Բայց Հասարակության, բայց հասարակություն տեսեք ինչ ունի։ Կոնֆլիկտից կամ ճգնաժամից ճգնաժամ են։ Մի ամիս <coughs> խոսացին վերջացավ։ Հիմա այս կեղտոտ հաղորդումը եղավ, ելի 10 րոպե խոսան կամ 10 օր եւ կվերջացեն, ոչ թե կամպանիաներ են պետք հрусչական, հա, ինքնադրսեվոր մանշաջամնակելի մանիպուլյատիվ մանիպուլյացիաներս մեկայիներ, որ հանձնաժողովը սկսեցին մեღadrել, որ մենք ենք մեթա որը նրանք եր Arzակում են։ Չնայած մեր գործառույթը այս պարագայում այդ համաձայնագրի կիրառման իր գործման միակ պետական հայաստանի մարմինը Yerevan-ը եղել է հանձնաժողովը, որը իր գործառույթները լիակատար կատարել է։ Այս պարագայում թող արդեն մեր եւ հասարակությունը եւ կառավարությունը եւ ազգային ժողովը մտածեն ոնց դուրս գան այս իրենց կողմից ստեղծած, նորից պիտի կրկնեմ, հա, քնջուկից մինիմալ կորուստներով հայաստանի համար։ Շնորհակալություն պարոն Հակոբյան, այսպես շատ մեծ սเปկտր ծածկեցինք մեդիա ոլորտի։ Եթերում բուն զրուցներն էին, ես Անդրանիկ Շիրնյանն եմ այսօր իմ հյուրը հերոստատեսցիայով ռադիոյի հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանն էր։